Այսօրվա տնտեսական աճը, նու, մեծապես կախված է Ռուսաստանի նկատմամբ կիրառված պատժամիջոցներով։ Սա է։ Եւ ես չեմ պատկերացնում, օրինակ, 7 կամ 8 տոկոսանոց տնտեսական աճ, որը չպետք է զուգորդվի աղքատության առնվազն մի 3 տոկոսանոց անկման հետ։ Սա ուղղակի բնական է։ Իմ փորձ ինձ սա է հուշում։ Իմ ժամանակ մենք միջին տնտեսական աճ ունեցել ենք 10,5% տարեկան։ 10 տարվա ընթացքում միջին աճ։ Եվ 10 տարվա ընթացքում աղքատությունը 56%-ից իջել է մինչև 25։ Իսկ տնտեսական աճը զուգորդվում է աղքատության նվազման հետ։ Եթե դա չի զուգորդվում, ուրեմն տնտեսական աճը կամ նկարած է, կամ այդ աճը, այդ աճի բարիքներից օգտվում են շատ նեղ շրջանակներ։ Հիմա էլ այդ հնարավորությունը կա կրիպտայի մեջ մտնել, կրիպտովալյուտայի մեջ եւ ուղղակի հետքերը կորցնել։ Այդ հնարավորությունը նաև կա։ Հիմա հիմիկվա տնտեսական աճը ինքը յուրահատուկ է նաև նրանով, որ ինքը սպեկուլյատիվ բնույթ է կրում։ Նայեք, մենք հանկարծ դառել ենք, մեր մոտ առաջի հարկատուն դառել է մի ընկերություն, որը հեռախոսներ է ծախում։ Եթե ուղղակի թվերը նայեք, ստացվելու է, որ Հայաստանում ամբողջ բնակչությունը, ներառյալ նորածիններին, տարեկան մի 5 հատ հեռախոս են փոխում։ Իրականում սա է։ Եվ այս տնտեսական աճը իհարկե չի կարող նաև այն էֆեկտը ունենալ աղքատության նվազմանը, ինքը փուչիկ, կոպիտ ասած, փուչիկ աճ է։ Շատ նեղ շրջանակներ են այդ աճից օգտվում։ Հիմա մեթոդաբանությունն են փոխել, աղքատությունը իբրև նվազել է։ Չի նվազել, ասեմ, 10 տարում 56%-ից աղքատությունը հասցրել են 25-ի, հիմա մոտ 8 տարում աղքատությունը ոնց ընդունել են, այդպիսին էլ մնացել է։ Սա նշանակում է նաև ներառական լինելու հանգամանքի բացակայությունը։ Իմիջիայլոց դա այն բառն է, որը այս իշխանությունը առաջի տարիներին ամեն շաբաթ երևի մի 100 անգամ ասում է։ Ներառական տնտեսություն, չէ, ներառական տնտեսություն, inclusiveness, սենց ասում են։ Չկա։ Երբ որ դու ունենում ես իրական տնտեսական աճ, դու պարտքային բեռը չես մեծացնում։ 1 միլիարդ ամեն տարի պարտք է ավելացնում Հայաստանի Հանրապետությունը։ Ինչի համար։ Ես որ ընդունել եմ իշխանությունը, պարտքը եղել է մեր համախառն ներքին արդյունքի 46% էր կազմում։ Ես հանձնել եմ իշխանությունը մոտ 13-15%։ Կարող է թվերում մի քիչ սխալվեմ, մի քիչ կարող է սխալվեմ, ուղղակի լավ չեմ հիշում։ Հիմա սրանք ընդունել են պարտքը 6 ու քանի միլիարդ դոլար, հիմա ընդհանուր պարտքը դառել է մոտ 14 միլիարդ։ Նույնիսկ եթե միայն այդ տարեկան այդ միլիարդը արդյունավետ դնեին տնտեսության մեջ, տնտեսական աճը ավելի մեծ պիտի լիներ։ Ուրեմն այդ գումարները ուղղակի մսխվում են կամ նկարում են, բայց պարտքը չեն նկարում, պարտքը իրական պարտք է։ Մնացած թվերը նկարում են ինչ որ ձևի արդարանալու համար։